Պարոն Փաշինյան, ես այս անգամ իմ հարցի իրավունքը զիջել եմ կառավարության դիմաց զոհված զինծառայողների ծնողներին, նրանք հնարկել են եւ ընդհանուր երկու հարց են ձեզ առել։ Ներողություն եմ խնդրում, զիջելու կարիք չկար, կարող եք իրենց հարցնել տալ ձերն էլ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա իրենց հարցը։ Երկու հարց ունենք Նիկոլ Փաշինյանին։ Առաջինը վերաբերում է այս պահին կալանավորված Գայանե Հակոբյանին։ Ինչ էիք զգում, երբ հրահանգում էիք կալանավորել մորը, որի զավակը զոհվեց ձեր ապիկար և դավաճանական քաղաքականության արդյունքում, և որը ի տարբերություն ձեր որդի Աշոտիկի այսօր հանգիստ քաղաքում շրջելու փոխարեն ննջում է Եռաբլուրում։ Եվ երկրորդ հարցը. Ժամանակին դուք հայտարարեցիք, որ Արցախը Հայաստան է ու վերջ։ Ձեր իշխանությունը մեր որդիներին զորակոչեց բանակ և տարավ ձեր նշած Հայաստան Արցախը պաշտպանելու։ 44 օրյա պատերազմի օրերին մեր տղաները զոհվեցին այդ նույն Արցախ Հայաստանը պաշտպանելիս։ Այժմ դուք դեմքի նույն հպարտ արտահայտությամբ հայտարարում եք, որ Արցախը Ադրբեջան է։ Պարզապես նախկիներն էին մեզ խաբել և չէին ասում այդ մասին։ Եթե Արցախը Ադրբեջան էր, ինչու մեր որդիներին տարակ և սպանեցիք Ադրբեջանում։ Դուք տարակ և ոչ թե նախկիները։ Ես վերջին հատվածին անդրադառնամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Լեռնային Ղարաբաղի հարաբերությունների վերաբերյալ ես ոչ մի որոշում, այլ որոշում չեմ կայացրել, բոլոր որոշումները կայացված են եղել շատ ավելի վաղուց, և իմ որդին որպես կամավոր ծառայել է նաև Լեռնային Ղարաբաղում, և մնացած մասերով ես հարցերին արդեն ի պատասխան լրագրողների հարցերի պատասխանեցի։ Պարոն Փաշինյան, քանի որ ինձ տվեցիք ևս որպես հարցի իրավունք, ես կցանկանամ, դուք խոսեցիք նաև տարածքային ամբողջականության հետ կապված, բայց հստակ չի Հայաստանի կառավարության դիրքորոշումը, երբ որ Հայաստանը ճանաչում է 86.640 կիլոմետրով Ադրբեջանը, հստակ ասեք, խնդրում եմ հասարակությանը, դա Արցախը ներառում է թե ոչ, դա դուք դրանով ճանաչել եք Արցախը Ադրբեջանի մաս։ Տեսեք, 86.640 կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը, բայց նաև պետք է արձանագրել, որ մենք ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ ֆորմատում։ Ուղիղ, պարոն Փաշինյան, դուք չեք ասում, ամեն դեպքում Հայաստանի այսօրվա կառավարությունը ասում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Հայաստանի այսօրվա կառավարությունը ինչ ասի, չասի, Հայաստանի Հանրապետության բոլոր կառավարությունները ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Եվ ես ասել եմ, որ ավելի եմ կոնկրետացրել և ավելի կոնկրետ դժվար եմ պատկերացնում, ինչպես կարող եմ ասել։ 86.6000 կիլոմետր տարածքային ամբողջականությունը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ճանաչել, և մեր ընկալմամբ Ադրբեջանը պատրաստ է ճանաչել Հայաստանի Հանրապետության 29.842 կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Եթե ճիշտ ենք հասկանում մենք այս հարցում Ադրբեջանի հետ իրար, Հայաստանի Հանրապետությունը, այո, ճանաչում է Ադրբեջանի 86.6000 տարածքային ամբողջականությունը, այն ըմբռնմամբ, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի Հանրապետության 29.840 կիլոմետր տարածքը, սա առաջինը։ Երկրորդը, Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցը պետք է քննարկվի Ստեփանակերտ Բաքու երկխոսության միջոցով այդ ֆորմատում, և մենք, ինչպես իմ բացման խոսքում ասացի, կարևոր ենք համարում այդ բանակցությունների միջազգային երաշխիքների ստեղծումը։ Ինչ նկատի ունենք։ Նկատի ունենք, օրինակ, որ կարող է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցը ուղղակի մոռացության մատնվել, և Ադրբեջանը շարունակի ուժային լծակի գործադրմամբ Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման
եւ ցեղասպանության քաղաքականություն։ Եվ մենք կարևոր ենք համարում, որ լինեն երաշխիքներ, որ այդ քաղաքականությունը չի շարունակվելու։